2023 թվականի սեպտեմբերի բռնագաղթից հետո քանի արցախցի է ստացել Հայաստանի քաղաքացիություն և արդյոք դուք հեշտացված ձևով չեք ուզում տրամադրել քաղաքացիություն ընդունելու այդ կարգը? Շատ բարի, մենք ամսի 30-ի դրությամբ, ես ասեմ, ունենք 4300-ից ավել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց քաղաքացիության դիմումներ, շուրջ 3000-ը արդեն ստացել են, 2900-ից մի փոքր ավել, արդեն Հանրապետության նախագահի հրամանագրերով նրանց շնորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այստեղ մի կարևոր նկատառում ուղղակի պետք է հաշվի առնել, անչափահասները չեն դիմելու քաղաքացիության, որովհետև ծնողները, այո, անձնագրի փոփոխությամբ անչափահասը դառնում է ծնողներից հետո։ Չէ, ծնողներից հետո, ծնողների շնորհումից հետո, զուտ անձնագրի փոփոխությամբ, այսինքն մենք քաղաքացիության պրոցեդուրա որպես այդպիսին անչափահասների նկատմամբ չունենք, ինչ վերաբերվում է դյուրացված կարգին, ասեմ, որ արդեն իսկ գործում է դյուրացված կարգ, քաղաքացիության մասին օրենքով սահմանված 90 աշխատանքային օրը, մոտավորապես 4 ամիս գործում է մեր ստանդարտի պարագայում, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց պարագայում հիմնականում միջինում գործընթացը տևում է 2 ամիս, կարող է շատ եզակի դեպքեր լինեն, որ մի փոքր ավել ձգձգվի, միջինում տևում է 2 ամիս, երկրորդ էական հանգամանքը, որ մենք այս համակարգի գոյության պատմության ընթացքում ընդհանրապես այդպիսի բան տեղի չի ունեցել առաջին անգամ ենք կիրառում, բոլոր տարածքային մեր ստորաբաժանումները մարզերում ընդունում են քաղաքացիության դիմումներ և դա էականորեն ավելացնում է և արագացնում է գործընթացը, գիտեք, որ օտարերկրացիների կամ փախստականների պարագայում ստանդարտ մենք ընդունում ենք կենտրոնացված միգրացիա և քաղաքացիության ծառայության գլխամասային գրասենյակում, բայց մենք հնարավորություն ենք ստեղծել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար դիմելություն ապահովել մեր տարածքային բոլոր ստորաբաժանումներում, հնարավորինս նաև արագացնում ենք գործընթացները, եթե օրինակ ունենում ենք խնդիրներ ծննդյան վկայականի կկագի հետ, աշխատանքային կարգով արդարադատության նախարարության մեր գործընկերների հետ աշխատում ենք այդ խնդիրները արագ ձևով լուծել։ Շնորհակալություն։